Ինչ արդյունք ունեցավ վարչապետի այցը Մոսկվա, արդյոք այդ այցը նոր մեկնարկ է հայ-ռուսական հարաբերությունների համար, Ռուսաստան, Հայաստան, Արևմուտք, փոխլրացում թե փոխբացառում, եթերում հեռանկար բանավեճն է ամենաակտուալ հարցերի համապարփակ քննարկմամբ։ Մայիսի 9-ին վարչապետի Մոսկվա կատարած այցը բազմաթիվ քննարկումների տեղիք տվեց։ Ու ոչ միայն այցի, այլև հայ-ռուսական հարաբերությունների մասին տրամագծորեն տարբեր կարծիքներ հնչում էին դեռ շաբաթներ առաջ։ Հայտարարություն հնչեց նույնիսկ Եվրոպական միությունից։ Այդուհանդերձ այցը կայացավ։ Ինչ է սա նշանակում Երևանի եւ Մոսկվայի հարաբերությունների համար։ Այս եւ այլ հարցեր կքննարկենք կանայք եւ գլոբալ անվտանգային ճարտարապետությունը մտակի ընտրոնի ղեկավար Արմինե Մարգարյանի եւ քաղաքագետ հանրային գործիչ Հարություն Մկրտչյանի հետ։ Շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար, բայց նախ առաջարկում եմ դիտել մի տեսանյութ։ Նիկոլ Փաշինյանը մայիսի 9-ի առիթով մեկնելու է Մոսկվա, թե ոչ։ Այս հարցը պաշտոնական պատասխան չունեցավ շուրջ 2 ամիս։ Կրեմլի մամուլի ծառայության փոխանցմամբ Մոսկվայում կայանալիք տոնակատարություններին մասնակցելու հրավեր նա ստացել էր մարտի 14-ին Ռուսաստանի նախագահի հետ հեռախոսազրույցի ընթացքում։ Հայաստանի վարչապետը հաստատել է, որ ընդունում է Ռուսաստանի Դաշնության նախագահի հրավերն ու մասնակցելու է մայիսի 9-ին Մոսկվայում նախանշված հայրենական մեծ պատերազմում տարած հաղթանակի 80-ամյակի հոբելյանական տոնակատարություններին։ Ավելի ուշ այդ հարցին վարչապետն ինքն անդրադարձավ մայիսի 7-ին խորհրդարանում տեղի ունեցած հարց ու պատասխանի ժամանակ։ Ես ընդունել եմ Ռուսաստանի Դաշնության նախագահի հրավերը մասնակցելու միջոցառումներին։ Մենք հրապարակային ենք արտահայտել, որ մենք բալանսավորված եւ բալանսավորման արտաքին քաղաքականություն ենք որդեգրել եւ այդ քաղաքականության մեջ չի մտնում ամենևին, որ մենք մեր ուղղությամբ մեր հարաբերությունները կառուցելու ենք ի հաշիվ մեր այլ հարաբերությունների կամ առավել եւս այդ քաղաքականության տրամաբանության մեջ երբեք չի եղել, որ մենք Ռուսաստանի Դաշնություն այցեր չենք ունենալու եւ Ռուսաստանի Դաշնության հետ հարաբերությունները չենք զարգացնելու եւ չենք խորացնելու։ Ավելի վաղ ապրիլի կեսերին Եվրամիության դիվանագիտության ղեկավար Կայա Կալասն ասել էր, թե Եվրամիությունը շատ հստակ է արտահայտվել, չեն ցանկանում, որ անդամությանը հավակնող երկրները մասնակցեն մայիսի 9-ի շքերթին։ Այս ընթացքում քիչ չէին նաև այն մեկնաբանությունները, թե Փաշինյանի այցը Մոսկվա կվնասի Հայաստան-Արևմուտք հարաբերությունները։ Այդուհանդերձ վարչապետը խորհրդանում ասաց, որ միջոցառումները կարևոր են երկրորդ աշխարհամարտի ընթացքում տարած հաղթանակի համատեքստում, կարևորելով նաև նման հանդիպումներին երկկողմ օրակարգի հարցերի քննարկումը։ Ինձ համար ճիշտն ասած այդքան էլ հասկանալի չեն այդ մեկնաբանությունները, առիթները բաց թողելը այնքան էլ ճիշտ չի լինի եւ առավել եւս ես չեմ կարծում, թե այդ քննադատությունները տեղին են։ Եվ այսպես հաղթանակի 80-ամյակին նվիրված հանդիսավոր միջոցառումներին մասնակցելու համար զորահանդեսից 1 օր առաջ Մոսկվա ժամանեցին աշխարհի 27 երկրների ղեկավարները, այդ թվում նաև Հայաստանի վարչապետը։ Մայիսի 8-ին օտարերկրապատվիրակությունների ղեկավարների համար Ռուսաստանի նախագահի անունից Կրեմլի մեծ պալատում պաշտոնական ընթրիք տրվեց, որին մասնակցում էր նաև Հայաստանի վարչապետը։ Այդ միջոցառումների շրջանակում Նիկոլ Փաշինյանը նաև ոչ պաշտոնական շփումներ ունեցավ։ Մայիսի 9-ին Կրեմլի Կարմիր հրապարակում տոնական գլխավոր միջոցառումներ, ամենամյա զորահանդեսը, որին մասնակցեց ավելի քան 11,000 զինծառայող 13 երկրներից, այդ թվում Ադրբեջանից, Վիետնամից, Բելարուսից, Եգիպտոսից, Ղազախստանից, Չինաստանից եւ Ուզբեկստանից։ Ռազմական շքերթին հայկական զորախումբը չէր մասնակցում։ Երկրորդ աշխարհամարտում նախկին միութենական պետությունների դերը նշեց նաև Ռուսաստանի նախագահը։ Նա Կրեմլում ողջունեց օտարերկրապետությունների ղեկավարներին, կարևորելով այդ երկրների ժողովուրդների դերը երկրորդ համաշխարհային պատերազմում։ Մենք մեծարում ենք հայրենական մեծ պատերազմի յուրաքանչյուր վետերանին, գլուխ ենք խոնարհում հաղթանակի համար իրենց կյանքը զոհաբերած բոլորի հիշատակի առջև։ Այս տարի մայիսի 9-ի տոնակատարությանը չէր մասնակցում Ադրբեջանի նախագահը։ Զորահանդեսից հետո Հայաստանի վարչապետը եւ մյուս երկրների առաջնորդները ծաղիկներ խոնարհեցին անհայտ զինվորի հուշահամալիրին։ Զորախումբ չէ, բայց Երևանից Մոսկվա էին մեկնել երկրորդ աշխարհամարտին մասնակցած հայ վետերաններ, ներկա գտնվելու Կարմիր հրապարակում հաղթանակի 80-րդ տարեդարձին նվիրված զորահանդեսին։
Վարչապետն անձամբ հանդիպեց նրանց, զրուցեց ու շնորհավորեց տոնական օրվա առիթով։ Իր պաշտոնավարման անցած 7 տարիների ընթացքում վարչապետ Նիկոլ Փաշինյանը Մոսկվայում երկրորդ անգամ էր մասնակցում մայիսի 9-ի հաղթանակի շքերթին։ 2018-ին եւ 19-ին նա Արցախում էր։ 2020-ին Փաշինյանը չմասնակցեց շքերթին կորոնավիրուսի պատճառով։ Առաջին անգամ Փաշինյանը Կարմիր հրապարակում տոնական զորահանդեսին մասնակցեց 2023-ին։ Նախորդ տարի Նիկոլ Փաշինյանը չմասնակցեց մայիսի 9-ին նախատեսված հաղթանակի միջոցառումներին, չնայած նրան, որ նախորդին մայիսի 8-ին Մոսկվայում ԵԱՏՄ նիստն էր նախագահում, բայց վարչապետը նույն օրը վերադարձավ Հայաստան։ Փաշինյանի այս տարվա այցը տեղի ունեցավ այն բանից հետո, երբ Հայաստանը եւ Ադրբեջանը հայտարարեցին խաղաղության պայմանագրի շուրջ բանակցությունների ավարտի մասին։ Այս համատեքստում այցը որոշ քաղաքագետների գնահատմամբ կարող է դիտվել որպես Հայաստանի պատրաստակամության նշան շարունակելու համագործակցությունը Ռուսաստանի հետ տարածաշրջանային կայունության ապահովման նպատակով։ Հիմա առաջին ուղիղ հարցը, արդարացված էր արդյոք այս այցը։ Թերևս ձեզնից սկսենք, պարոն Մկրտչյան։ Շնորհակալ եմ։ Գիտեք, ես այդ համատեքստում չէի դիտարկի արդարացվածը։ Իհարկե, եթե զուտ հիմքում դրվի այն հանգամանքը, որ համաշխարհային պատերազմում հաղթանակի օրը պիտի նշվի, դե իհարկե այդ օրը պիտի նշվի, բայց ճիշտ էր արդյոք Ռուսաստանի Դաշնություն կատարել այց մայիսի 9-ին, թե ոչ, իհարկե ոչ։ Արդարացված էր Մոսկվա այցը Վլադիմիր Պուտինի, Լուկաշենկոյի, դիկտատորների այդ կլուբի անդամների կողքը գնալ կանգնել եւ ընդհանրապես օրը նշել ու վերադառնալ Երևան, սա Հայաստանի Հանրապետությանը ինչ բերեց թե չբերեց, այստեղ քննարկելու միանշանակ կա։ Հիմա դա կքննարկենք, բայց մինչ այդ տեսնենք։ Դուք արդյոք կիսում եք այս կարծիքը։ Կարծում եմ, եթե մենք համապարփակ պատկերի ներքո ենք դիտարկում այցը, ապա կարող ենք ասել, որ ինչու ոչ, այն կարող ենք համարել արդարացված։ Այսինքն այն տեսակետը, որ արտահայտում է պարոն Մկրտչյանը, համաձայն չեք դրա հետ։ Գիտեք, պարոն Մկրտչյանը արտահայտում է տեսակետ, որը մի քանի ուղղությունների է անդրադառնում եւ գլոբալ աշխարհակարգում տեղի ունեցող զարգացումների եւ հայ-ռուսական եւ ընդհանուր մեր ակնկալիքները եւ ավտորիտարիզմ, ժողովրդավարություն, այս ամեն ինչը եւ Հայաստանի ձգտումները, բայց ես կարծում եմ, որ այն ամենայնիվ մենք հիմա գտնում ենք մի ժամանակահատվածում, երբ մեր շահերից է նաեւ բխում Ռուսաստանի հետ հարաբերությունների կարգավորումը։ Համաձայն եք դրա հետ։ Իհարկե ոչ։ Ինչու՞։ Եթե Կրեմլի Կարմիր հրապարակով շքերթին քայլերթով անցնելու է եւ իրականում անցավ ադրբեջանական զորքը հավաքագրված հատուկ այն վետերաններով, ովքեր մասնակցել են Լեռնային Ղարաբաղում ռազմական գործողություններին եւ ըստ երևույթին մեր եղբայրներին սպանողները կամ գնդակահարողները կամ չգիտեմ վիրավորողները կարող էին այդ շարքում լինել, սա առաջին հանգամանքը։ Երկրորդը, որ ուկրաինական կողմը մինչև մայիսի 9-ը եւ մայիսի 9-ը ներառյալ այդպես էլ երաշխիքներ չտվեց անվտանգության եւ այնպես չի, որ ռուսական կողմը այդ երաշխիքները տվել էր ու կարող էր իր երաշխիքներին տեր կանգնել։ Հիմքում սա էր տրվում։ Եվ երրորդը Հայաստան-Ադրբեջան-Ռուսաստան եռանկյունու այս համատեքստում եթե դիտարկենք, կարելի էր այս համատեքստում դիտարկել եւ ինչ որ կերպ արդարացնել վարչապետի այցը, եթե այնտեղ լիներ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը եւ եռակողմ ֆորմատով, այստեղ էլ կան չէ շրջանակներ, որ դուրս են եկել եւ վերջերս անընդհատ հանրային քննարկումների տիրույթ են նետում այդ եռակողմ ֆորմատը եւ այդ եռակողմ ֆորմատի մասին են խոսում։ Այդ եռակողմ ֆորմատում բազմաթիվ քննարկելու հարցեր կան, կարծում եմ։ Եթե Ադրբեջանի նախագահը չգնաց, ապա ինչու Հայաստանի Հանրապետության վարչապետը գնաց եւ առանձին Վլադիմիր Պուտինի հետ տարածաշրջանային խնդիրներին եւ անվտանգային ճարտարապետության մասով այդպիսի քննարկում էլ ըստ երևույթին տեղի չունեցավ։ Այսինքն գնալ, զուտ գնալու համար, գնալ կանգնել այնտեղ եւ Հայաստանի Հանրապետությանը թիրախ դարձնել եվրոպացի գործընկերների աչքերում, այո թիրախ, ինչու, որովհետեւ գիտեք, ջայլամային քաղաքականությունը միշտ քննադատել եմ Հայաստանի Հանրապետությունում եւ կարծում եմ Հայաստանի Հանրապետության թիվ 1 թշնամին է միշտ բոլոր ժամանակներում եղել։ Երբ որ դու քո խորհրդարանում ընդունում ես օրինագիծ Եվրամիության անդամակցելու գործընթաց մեկնարկելու մասին, երբ որ եվրոպական կողմը հստակ հայտարարում է Կայա Կալասի շուրթերով, որ դա առնվազն ոչ բարեկամական քայլ կդիտարկվի Եվրոպայի կողմից եւ հաշվի կառնեն ինչ որ մի этаպում։
Եվ դու գնում ու ոչ մի բան Հայաստանի Հանրապետությանը այնտեղից չես բերում։ Ընդհակառակը Հայաստանի Հանրապետությանը թիրախ ես դարձնում այլ գործընկերների աչքում եւ դեռ մի բան էլ խոսում ես բալանսավորված եւ բալանսավորման քաղաքականության մասին, սա առնվազն անլուրջ է։ Տիկին Մարգարյան այստեղ որտեղ եք համաձայն, որտեղ համաձայն Տեսեք, բալանսավորման եւ բալանսավորված արտաքին քաղաքականությունը հենց նաեւ նրա մասին է, որ հանրապետության վարչապետը պետք է մեկներ Մոսկվա, սա մեկ, երկրորդ։ Ես ամենևին խելամիտ չեմ համարում այն մոտեցումը, որ Հայաստանի Հանրապետության վարչապետը առասարակ Հայաստանի Հանրապետությունը իր գործողությունները պետք է պայմանավորի նրանով, ինչպիսի գործողություններ իրականացնում Ադրբեջանը։ Այսինքն այս պարագայում այն, որ Ադրբեջանի նախագահը չմեկնեց Մոսկվա, դա Ադրբեջանի եւ Մոսկվա հարաբերությունների համատեքստում պետք է դիտարկենք։ Ես ամենևին համաձայն չեմ նրա հետ, որ Հանրապետության վարչապետը պետք է եթե մեկնում էր Մոսկվա, ապա գոնե ինչ որ երակոմ ձևաչափով եւ այլն հանդիպումներ, այնտեղից ինչ որ արդյունքներ բերել կամ առնվազն քննարկումներ ունենալ եւ այլն, որովհետեւ նորից առիթը Մոսկվա մեկնելու դա երկրորդ համաշխարհային պատերազմում նաև մեր մասնակցությունը հաղթանակի մեջ մեր ունեցած առելի ներդրումը ընդգծելու մասին էր։ Ինչ վերաբերում է նրան, որ այս այցով մենք թիրախ ենք դառնում նաև եվրոպացի մեր գործընկերների համար, սրա հետ էլ պետք է չհամաձայնեմ, որովհետև կարծում եմ մենք արդեն կարողացել ենք Եվրոպական միության հետ համակարգված, բավական խորքային, փոխվստահության վրա հիմնված հարաբերություններ զարգացնել, որը նորից ես չեմ կարող ասել, որ ստատիկ է այսօր ամեն ինչ հոյակապ տեսք ունի, բայց առնվազն գործընթացը դինամիկ ձևով զարգանում է եւ այն, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է մեկներ Մոսկվա եւ մասնակցեր այդ շքերթին, ես ամենևին չեմ կարծում, սա Հայաստանի Հանրապետության ներքին գործն է եւ ես չեմ ուզենա, որպեսզի մենք միշտ գիտեք ծայրագությունից ծայրագություն ընկնենք, այսինքն եթե նախկինում մենք մեր բոլոր գործողությունները պայմանավորում էինք նրանով, արդյոք դա դուր կգա թե Ռուսաստանին, ես ամենևին ինքս կողմ լինելով միանշանակ Եվրոպական միության հետ հարաբերությունների խորացմանը, ես չեմ ուզենա, որպեսզի մենք մեր գործողությունները նաեւ պայմանավորենք նրանով, թե ինչ են մեզանից ակնկալում մեր եվրոպացի գործընկերները։ Մենք պետք է հենվենք մեր շահի վրա։ Ես կարծում եմ մեր շահը համենայն դեպս չէր հակասում նրան, որ հանրապետության վարչապետը կարող է լինել Մոսկվայում։ Հիմա ես ճիշտ եմ հասկանում, որ դուք ասում եք, որ կարող է ընկալվել ամեն դեպքում Եվրոպական միության կողմից, որովհետև սա մեր գործն է, գնալ թե չգնալ, դուք ասում եք, որ թիրախ կարող է դառնալ, ինչու թիրախ դարձնել։ Հիմա ի վերջո արդյունքը ինչ եղավ այս այցի։ Ոչ մի բան։ Ինչի արդյունք է եղել եւ որևէ մեկը կարող է ասել, որ այդ հանդիպման, այդ միջոցառումների մասնակցությունը զուտբեմական ֆոնը ապահովելու համար Հայաստանի Հանրապետության համար որևէ արդյունք է գրանցել, ինչ հարցակ են նարկվել։ Ադրբեջանական ես նորից եմ կրկնում Յաշմա զորախումբը կամ Յաշմայանման զորախումբ Նիկոլ Փաշինյանի դիմացով քայլելը ինքն էլ Լուկաշենկոյի կողքը նստած է եղել։ Դա ինչ է բերել Հայաստանի Հանրապետությանը։ Նվաստացում Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին ինչ որ առումով։ Գուցե սա հուզական է հնչում, բայց ներողություն 2020 թվականից հետո այս հուզական մտքերը եւ մարդկանց հույզերի վրա խաղալը բոլորի մոտ դարձել է, չգիտեմ, գործիքակազմ եւ այստեղ դա պետք է հաշվի առնենք, թե չէ։ Տիկին Մարգարյան, ես ձեզ չի որ հարցեր ունեմ ուղղելու։ Ես մեծ սիրով կբանավիճեի այս հարցի շուրջ, օրինակ, այն շրջանակների հետ, ովքեր Ռուսաստանի Դաշնության ուղիղ շահերն են այստեղ սպասարկում, լինելով Հայաստանի Հանրապետությունում Ռուսաստանի Դաշնության դեսպան Կոպերկինի ուղիղ հետ շփվողներ։ Ես նրանց այդ հարցերը ուղղեի, բայց նորից եմ ասում, Հայաստանի Հանրապետության ուղղությամբ ինչ ձեռքբերում, որևէ մեկը թող ձեռքբերում նշի։ Թույլ տվեք ավարտեմ, այնտեղ մի քանի կետերի ես կուզեի այլ անդրադառնալ։ Լուկաշենկոյի խնդիրը եւս Տեսեք, Հայաստանի Հանրապետության վարչապետը կանգնում է Երևանում ազգային ժողովի ամբիոնից հայտարարում է, որ քանի դեռ այնտեղ նախագահ Լուկաշենկոն ինքը չի պատրաստվում դեսպան ունենալ, նրա հետ հանդիպել, նրան ընդունել Երևանում եւ այդպես շարունակ, եւ այդ միջոցառման արդյունքում կասեք պրոտոկոլը շատ լավ, ես ձեզ հետ համաձայն եմ, արարողական։ Մենք դեռ չենք լսել Տիկին Մարգարյանին։ Ես վստահ եմ, որ Տիկին Մարգարյանը դա է ասելու, բայց զուտ Նիկոլ Փաշինյանին հռետորական հարց կարելի է ուղղել, էլի պարոն Փաշինյան, չէի կարող օրինակ Տոկաևի հետ տեղերով գոնե թե փոխել։ Շատ լավ, հիմա լսենք Տիկին Մարգարյանին։ Պարոն Մկրտչյան, ես հասկանում եմ, որ ձեր արգումենտները, ձեր թեզերը արգումենտներից զերծ չեն,
Դրանք բոլորը դիտարկման ենթակա են։ Այնուամենայնիվ, ես հարցին մի փոքր այլ տեսանկյունից եմ մոտենում։ Հետևյալ տեսանկյունից, որ քաղաքականությունը ստատիկ չէ, միջազգային հարաբերությունները նույնպես ստատիկ չեն, մենք հիմա գլոբալ այնպիսի անորոշության ժամանակահատվածում ենք ապրում, եթե օրինակ մի քանի ամիս առաջ որևէ մեկը ասեր, որ Չինաստանը կարող է դեմ լինել, օրինակ, որպեսզի ուկրաինական ճգնաժամը, պատերազմը հանգուցալուծի միայն Ռուսաստանի եւ Միացյալ Նահանգների մասնակցությամբ, մենք կհամարենք սա անհեթեթություն, հա։ Այսինքն աշխարհակարգը ամբողջովին փոխվում է։ Մեր նման փոքր պետությունները մասնավորապես պետք է հնարավորինս կարողանան ճկունություն ցուցաբերել, այնքան ժամանակ, այսինքն այդ ճկունությունը այնպիսին պիտի լինի, որ բնավ չհակասի մեր պետական շահերին։ Սա չի քննարկվում։ Ճկունություն Ռուսաստանի Դաշնության Լսենք դեռ Տիկին Մարգարյանը կարծես չէր ավարտել։ Հիմա ինչ վերաբերում է ճկունություն Ռուսաստանի Դաշնության հետ, սրան արձագանք եմ։ Տեսեք, իրականում մեր հարաբերությունները Ռուսաստանի հետ մեծ մասամբ ուրեմն խեղված են եղել հենց հատկապես հաշվի առնելով այն հանգամանքը, որ մենք ամբողջովին ապավինել ենք Ռուսաստանի որպես անվտանգության մեր համար ապահովող, հա, այսինքն մենք մեր շահը ոչ միայն ստորադասել ենք ռուսական շահերին, այլ նաև նույնականացրել ենք ռուսական շահերի հետ։ Հիմա այլ իրավիճակ է։ Մենք հիմա բավական լուրջ անվտանգային գործիքներ ենք ձեռք բերել դիվերսիֆիկացնելով եւ ներկրման աղբյուրները, ռազմական նշանակության արտադրանքի եւ ուրեմն արտաքին դաշտում մեր շփումները դիվերսիֆիկացնելով, որը իր հերթին հնարավորություն է մեզ տալիս, որպեսզի մենք տրամաբանությունը ողջ հայ-ռուսական հարաբերությունների, եթե ոչ ամբողջապես փոխենք, ապա գոնե կարողանանք մեր շահերը դնել սեղանի վրա եւ հետզհետե գնալ դրանք սպասարկելու ուղղությամբ։ Բայց եկեք այդ շահերը դնենք։ Դրեք։ Չենք դնում։ Բայց եկեք այդ շահերը դնենք, եկեք մայիսի 9-ի Փաշինյանի այցից առաջ, երբ որ խոսույթ ենք գեներացնում, եկեք այդ խոսույթի հետևից գնանք, հանրությանը իրազեկենք ու այդ ճանապարհով տանենք։ Բա նոյեմբերի 9-ի փաստաթղթով գերիների մասին կետ կար։ Հաղթանակի օր են նշում։ Ուկրաինայի խաղաղ բնակչությանը ռմբահարող տեխնիկան է իրենց դիմացով անցնում։ Հայաստանի Հանրապետության շահերը եւ միջազգային հանրության տեսանկյունից դա մի կողմ դնենք մեր եվրոպացի գործընկերներին, մի կողմ դնենք ընդհանուր աշխարհը այդ կտրվածքով ինչպես է մեզ նայում, երբ որ մեր դիմացով, մեր վարչապետի դիմացով անցնում է հատուկ այնտեղ նաև հայտարարվել է Կարմիր հրապարակում Ուկրաինայում հատուկ ռազմական գործողության սպեցիալնայա վայեննայա օպերացիա, իրենք այդպես են ասում, պատերազմել չեն ասում։ Այ այդ զորախումբն է իր դեմով գնացել, վարչապետը նստած երևի թե ծափ ա տվել։ Աշխարհը ո՞նց է սրան նայելու։ Կարելի է գերիների հարցը Ալեն Սիմոնյանը շատ է սիրում վերջերս հայտարարել, որ քաղաքականությունը առևտուր է։ Կարելի է օրինակ գերիների հարցը առևտրի հարց դարձնել եւ Ռուսաստանի Դաշնության նախագահի առաջ դնել ու ասել, քանի դեռ նոյեմբերի նույն ձեր կողմից այդքան շաբաթական մի քանի անգամյա ռեժիմով նոյեմբերի 9-ի փաստաթղթի մասին որ խոսում եք, գերիների վերադարձի մասին կետ կա։ Կատարեք, որպեսզի այդ այցը որևէ ձեռքբերում բերի։ Ես դեմ չեմ, ես օրինակ առաջարկել եմ նաև մայիսի 13-ին, եթե չլիներ մայիսի 9-ի այցը, վերցնել եւ գնալ Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ հանդիպման, երկկողմ հարաբերությունները վերաիմաստավորելու խնդիր դնել։ Որևէ մեկը դեմ չի այդ հարաբերությունները, այդ հարաբերություններում պետք է ճշգրտումներ կատարվեն։ Օրինակ Ռուսաստանի Դաշնությունը պետություն, որը չի ճանաչում մեր սահմանները, պետություն, որը չի ճանաչում Հայաստանի Հանրապետության սահմանները։ Հայաստանի Հանրապետության վարչապետի այցը դիտարկում է Հայաստանի Հանրապետության կենսական շահերի տիրույթում, ճանաչեց դրանից հետո Վլադիմիր Պուտինը Հայաստանի Հանրապետության սահմանները։ Պատրաստվում է ճանաչել, հապկը կսկսի գործել, ինչ կլինի։ Շատ ենք, գիտեք, պարոն Մկրտչյան, մենք մի փոքր շատ ենք, այսպես այս այցից ակնկալիքներ կարծում եմ գեներացնում, որովհետև այս այցը նորից, ինչպես ընդգծեցի սկզբանե, պետք է դիտարկել զուտ երկրորդ համաշխարհային պատերազմում տարված հաղթանակի շրջանակներում։ Եթե մեզ թիրախ չդարձներ, այո, բայց մենք թիրախի առարկա ենք։ Մենք թիրախի առարկա չենք դառնում, եթե այս այցը տեղի ունենար Միացյալ Նահանգներում վարչակազմի փոփոխությունից առաջ, հա, կամ վարչակազմը չփոխվեր, այսինքն Բայդենի վարչակազմը շարունակեր պաշտոնավարել, ապա ես միանշանակ ձեզ հետ կհամաձայնեմ, բայց նորից ամիսներ առաջ
գլոբալ աշխարհակարգում այնպիսի տեկտոնական շարժումներ են տեղի ունենում, որ ես չեմ բացառում, որ մոտ ապագայում կարող են ունի շատ փոքր պետություններ դադարել որպես միջազգային իրավունքի սուբյեկտ լինելուց։ Այս պարագայում համաձայնելով ձեր շատ դիտարկումների հետ, այնուամենայնիվ ես խելամիտ եմ համարում ավելի մի բալանսավորման եւ բալանսավորված արտաքին քաղաքականության տրամաբանության ներքո քայլերն իրականացնել, հա, որովհետեւ ինչ կտար մեզ չգնալը, սա նույնպես պետք է դիտարկենք։ Ինչ կտար մեզ չգնալը։ Դիտարկենք, ինչ կտար, եթե մենք չգնայինք, ինչպես դա կդիտարկվեր նույն Ռուսաստանի կողմից։ Եվ ինչպես դա կարող էր օգտագործվել, տեսեք, ինչպես դա կարող էր օգտագործվել մեր դեմ։ Բայց ոչ միայն Ռուսաստանի կողմից, ոչ միայն Ռուսաստանի կողմից, հա, շարունակեմ միտքս, հա, ոչ միայն Ռուսաստանի կողմից, այլ նաև Ադրբեջանի կողմից, այլ առհասարակ։ Բայց ես այս իրավիճակում ավելի շատ հակված եմ դիտարկել, թե ինչա տալիս մեզ այդ այցը։ Եվ եթե մենք իլուր ամբողջ աշխարհի հայտարարում ենք, որ Հայաստանի Հանրապետությունը գնում է բալանսավորման եւ բալանսավորված արտաքին քաղաքականության իրականացման ճանապարհով, որքան էլ որ ձևակերպման հետ ես համաձայն չեմ, որովհետեւ ես դա թույլ տվեք ավարտեմ, ես դա դիտարկում եմ որպես գործիք, հա, բայց եթե մենք համարում ենք մեր արտաքին քաղաքականության կուրսը եւ գնում ենք այդ ճանապարհ, մենք ինքներս պետք է շահագրգռված լինենք նաեւ Ռուսաստանին տեղավորել այդ ռազմավարության շրջանակներում։ Կարելի է սիրել, կարելի է չսիրել, կարելի է ընդունել, անհերքելի են այն բոլոր խնդիրները, որոնք Ռուսաստանի պատճառով, որոնց հետ մենք բախվել ենք եւ շարունակում ենք բախվել, դեռ ապագայում բախվելու ենք։ Սրանք քննարկման հարցեր չեն, բայց մենք պետք է կարողանանք ճկունություն ցուցաբերել, որպեսզի այդ ճկունության արանքում կարողանանք հնարավորինս ապահովագրել մեր պետական շահերի իրականացումը։ Շատ եք իրականությունը կնճիռների արանքում թաքցնում Տիկին Մարգարյան, այդ լավ գործելավոր չի առնվազն։ Շատ պարզ է, ինչա տեղի ունենում։ Բալանսավորված եւ բալանսավորման արտաքին քաղաքականությունը նույնական է Սերժ Սարգսյանական Եվի քաղաքականությունը։ Որևէ մեկը այստեղ թող չասի ոչ։ Եթե Սերժ Սարգսյանը Եվը շատ կտրուկ էր դնում, ապա օրվա իշխանությունը ворթեգրում է բալանսավորված եւ բալանսավորման քաղաքականություն ընդհանրապես լոզունգով։ Գործողություն է Հայաստանի Հանրապետությունը թույլ տվեք ավարտեմ։ Բալանսավորված քաղաքականություն իրականացնում է այս պահին։ Ոչ, Հայաստանի Հանրապետությունը շարունակում է ԵԱՏՄ անդամ մնալ։ Հայաստանի Հանրապետությունը շարունակում է ՀԱՊԿ անդամ մնալ։ Հայաստանի Հանրապետությունը շարունակում է Ռուսաստանի Դաշնության հետ 97 թվականի եւ այլն բոլոր միջպետական պայմանագրերը պահել։ Հայաստանի Հանրապետության քաղաքականությունը բալանսավորման գնացող է թե ոչ, այստեղ կարող եմ ասել կիսատ պռատ այո։ Բալանսավորման գնալու համար ինչ է անհրաժեշտ։ Առնվազն այս փուլում անհրաժեշտ է ՀԱՊԿ-ից դուրս գալ, ԱՊՀ-ից դուրս գալ, ԵԱՏՄ-ի հարցնել եկեք թողնենք Լավրովին եւ Լավրովն ու ռուսական կողմը կարծում գնալու համար, տեսեք, բալանսավորման գնալու համար, որպեսզի այն շատ ամբողջական լինի եւ մեզ բոլորիս բավարարի, պետք է ստեղծել նախ համատանգային բարձիկներ։ Նորից մենք պետք է հասկանանք մի բան, որ ցանկության մակարդակում կարող ենք ասել շատ բաներ, բայց երբ այդ ցանկությունը տեղավորում ենք ռեալ քաղաքականության, ռեալ պոլիտիկի շրջանակներում կան որոշ անհերքելի իրողություններ, որոնց հետ մենք պետք է հաշվի նստենք, մասնավորապես։ Համաձայն եմ։ Նպաստավոր դաշտ ստեղծեք, եթե մենք դիտարկում ենք, բարձիկի տեղը բերեք նոր բարձիկ։ Դուք համեմատեցիք Սերժ Սարգսյանի վարած եւ քաղաքականության հետ, այստեղ ինչու՞ ձեզ այդ չպետք է համաձայնեմ, որովհետեւ Մինչ բալանսավորման եւ բալանսավորված արտաքին քաղաքականության մասին խոսել, ինչպես ընդգծեցի, մենք բավական լուրջ տնային աշխատանք ենք տարել անվտանգային բարձիկներ ստեղծելու եւ երբ ես օգտագործում եմ անվտանգային բարձիկներ արտահայտությունը, ես նկատի եմ ունենում անվտանգություն համապարփակ անվտանգության տարբեր կոմպոնենտները։ Այսինքն մենք կարողացել ենք Միացյալ Նահանգների հետ ձևավորել ռազմավարական գործընկերային հարաբերությունների վրա հիմնված հարաբերություններ։ Մենք կարողացել ենք Եվրոպական միության հետ ընդլայնել օրակարգերը, այնպես այնքան ընդլայնել, որ մի քանի տարի առաջ մենք ուղղակի Սերժ Սարգսյանի Հայաստանում դա ուղղակի կարող է լինել երազանք, հա։ Դա չէր կարող տեղի ունենալ։
Այս բոլոր գործողությունները պետք է ժամանակի ընթացքում բերեն նպաստեն մեր տնտեսական անվտանգության բաղադրիչի ամրապնդմանը, էներգետիկ անվտանգության բաղադրիչի ամրապնդմանը եւ այլն, որից հետո նոր մենք կարող ենք հանգիստ ասել, որ մեր բալանսավորման եւ բալանսավորված արտաքին քաղաքականությունը արդյունավետ է իրականացում, բայց եթե այդ անվտանգային բարձիկները զուգահեռաբար մենք չկիրարկենք, այսինքն հիբրիդային մոտեցում ցույց չտանք, հիբրիդային ասելով նկատի ունենք, որ միաժամանակյա տարբեր գործիքներ չօգտագործենք, մենք կարող ենք հայտնվել այնպիսի իրավիճակում, երբ բավական լուրջ խնդիրների առաջ կանգնենք եւ օրինակ մենք չկարողանանք ապահովագրել մեզ այդ խնդիրներից։ Ես հակված եմ ի սկզբանե ապահովագրել մեզ հնարավոր խնդիրներից հանգիստ, ավելի գիտեք, հանգիստ առաջ գնալու, դանդաղ խանելու։ Շնորհակալություն, մենք դեռ կշարունակենք։ Մենք կշարունակենք արդեն լսելուց հետո քաղաքացիներին, հենց այս թեմայից էլ կշարունակենք մեր զրույցը։ 400,000 հայակ կոտրվել, բճահարգենք դրանց բանը ներողություն հիշատակը, իհարկե ճիշտ է։ Ճիշտ է այն չէր, որ զինվորներ չտարան, որ քայլեին։ Ում համար են գնում։ Մնացած ում համար են եկել։ Եկել են զոհվածների համար, չէ, որ հիշեն իրենց հիշատակը։ Հաղթանակի օրը մենք գիտենք ինչ հաղթանակի օր է, չէ։ Չէ, ոչ ինքը պիտի գնար, ոչ է զորախումբ ուղարկեր։ Լավ է չի գնացել զորախումբը, բայց ինքն էլ չի պիտի գնար։ Պետք է հարաբերությունները լավացնել։ Եվ սա այդ առիթներից մեկն էր։ Պարտադիր չի ամեն ինչ որ բան տա, թող բարեկամություն գոնե թշնամի չվաստակենք։ Ոչ։ Դե ուրեմն մի բան գիտեր, որ մասնակցեց։ Մեծ խամ էր։ Իհարկե իմաստ ուներ։ Պետք է չգնար։ Վերջին հաշվով լրիվ միևնույնն էր, կմասնակցեր թե չէ, որտեղ դրանից էապես ոչ մի բան չէր փոխվելու։ Մենք Եվրամիություն ենք դեպի գնում։ Դա է պատճառը, որ չպիտի գնայինք։ Մեր պապերը հաղթել են հենց այս նույն եվրոպացիքին, որտեղ հիմա նորից ֆաշիզմը վերածնունդ է ապրում։ Հիմա իրանց վերածնած ֆաշիզմով որոշում են մենք մասնակցենք պարադին Մոսկվայում, թե չմասնակցենք։ Ես սովետական մարդ եմ, ես կուզեի, որ ավելի լավ մասնակցեին, մի գունդ գոնե գնար մասնակցեր։ Բա իր այդ միասին այն Եկաթամանյան դիվիզիայի թեկուզ անունը համար ինչ որ բան չգնային, որ ընդ նշեն, որ Թամանյան դիվիզիան այն զորախմբերից մեկն է, որը հասել է մինչև Բերլին։ Ադրբեջանի նախագահը չկար, բայց գունդեր ուղարկել են այն դեպքում, որ սկի ոչ հերոս ունեն, ոչ մասնակցություն ունեն նորմալ։ Ոնց եղավ Ադրբեջանը նախագահ անդամ չի, բայց զորքեր ուղարկել։ Մենք էլ այտենց պիտի անենք, ոնց որ նախկինում եղել էր։ No comment։ Մենք հիմա լսեցինք երկու լրիվ տարբեր կարծիք, մեկը կողմ է, մեկը դեմ է, բայց արդյոք գույները հենց այդպիսին են սև ու սպիտակ։ Կարծես թե դուք արձագանքելու բան ունեիք Տիկին Մարգարյան։ Ես տեսեք, ինչ մենք դանդաղ քայլերով տնտեսությունը եւ էներգետիկ անվտանգությունը թոսք փչենք հանրության աչքերին, որ պոկում ենք Ռուսաստանի Դաշնության տակից դանդաղ քայլերով, սանտիմետր առ սանտիմետր, Ռուսաստանի Դաշնությունը հիբրիդային պատերազմի տրամաբանության շրջանակում ԵԱՏՄ-ն իբրև մահակ է օգտագործում մեր գլխին մոտ եւ հեռավոր ապագայում անընդհատ հարվածելու համար։ Ինչու՞, որովհետեւ Հայաստանի Հանրապետության տնտեսությունը շարունակաբար կապերը էլ ավելի է խորացնում ԵԱՏՄ-ի եւ ԵԱՏՄ շուկայի հետ։ Դուք հիմա կասեք դե բա տնտեսություն է խորացնում, հա, տնտեսվարողները խորացնում են, բայց այդպես էլ պիտի լինի կամ դա նորմալ է, դա նորմալ է այն պարագայում, որովհետև ԵԱՏՄ-ը ստեղծել է նպաստավոր դաշտ, անորակ ապրանք, քիչ ներդրումներ անելով, ստանալ անորակ ապրանք, արտահանել ԵԱՏՄ շուկա, ստանալ գերշահույթ, ռուս-ուկրաինական պատերազմի ֆոնին ես չմոռանամ անպայման առանձնացնել օլիգարխիկ եւ խոշոր սեփական ատերերի հայտնի շրջանակ, որ ադամանտ ոսկի եւ այլն աբերում եւ գերշահույթներ ստանում։ Դե այստեղ այս ամեն ինչի մեջ բալանսավորված ու բալանսավորման, դանդաղ քայլեր եւ Հայաստանի Հանրապետությանը Եվրամիությանը մոտեցնել, տնտեսությունով անընդհատ վախեցնել, ես համաձայն եմ ձեզ հետ, որ գուցե այս իմ առաջարկած տարբերակով, որը շատ ավելի ռադիկալ է գնահատվում, գնալու պարագայում մենք դժվարություններ ունենանք, ոչ թե գուցե, այլ վստահաբար դժվարություններ կունենանք։ Եվ այս շրջանում ես միշտ մշտապես ասել եմ, որ այս ուղղությամբ հանրությանը պետք է պատրաստել, որպեսզի շոկային չլինի հանրության արձագանքը։ Այո, կլինեն։ Իսկ ով ասեց, որ այդ ճանապարհը հեշտ է։
Իսկ ով ասեց, որ գուբերնիա չդառնալու, ծայրագավառ չդառնալու եւ անկախությունը պահելու ամրապնդելու ճանապարհը այդքան հեշտ է ու բոլորին այդպես հեշտ տրամադրվում է։ Եվ մենք բոլորս ենք ըստ էության գուբերնիա չդառնալու, ծայրագավառ, հա, չդառնալու ուրեմն ջատագովներ, պարզապես մենք տարբեր գործիքներ ենք տեսնում։ Տեսեք, ես մի փոքր թերավատությամբ եմ վերաբերում նրան, երբ այս իրավիճակում նորից պետք է ընդգծեմ գլոբալ աշխարհակարգի անորոշությունը, մենք կարող ենք մեզ թույլ տալ շատ կտրուկ քայլերից շռայլություն։ Եթե ամիսներ առաջ, օրինակ, երբ մենք խոսել ենք բազմիցս տեսեք նաև այդ թեմայի շուրջ խոսել ենք, օրինակ Հայաստան հարաբերությունների մասին, ես միշտ ընդգծել եմ, որ մինչև Միացյալ Նահանգներում ընտրությունները մենք արդեն պետք է հապկից դուրս գայինք, որովհետև Միացյալ Նահանգներում վարչակարգի փոփոխության պարագայում մենք դա այլևս չենք կարողանալու անել։ Ինչու եմ այսպես ընդգծել, որովհետև կանխատեսումս հետևյալն է եղել, որ այո, Միացյալ Նահանգներ եւ Ռուսաստան հարաբերությունների խորացում վերանայում տեղի կունենա եւ այս պարագայում մենք արդեն վստահ չենք կարող լինել, որ հապկից դուրս գալը շատ ավելի իր հետևից ռիսկեր չի բերի, քան դե ֆակտո հապկում մնալ, դե յուրե հապկում մնալը, նայեցեք դե ֆակտո չլինելը, այլ դե յուրե մնալը։ Այսինքն ինչու եմ ասում, ինչու եմ սա ընդգծում, որ քաղաքականության մեջ ճիշտ պահին գործողությունը անելը, հենց այդ քայլը անելը չափազանց կարևոր է։ Ես հիմա չեմ համարում, որ այն պահն է, որ մենք կարող ենք կտրուկ քայլեր անել Ռուսաստանի դեմ եւ դրա կարիքը մենք չունենք էլ։ Մենք դրա կարիքը չունենք, նորից եմ ասում։ Մենք կարողանում ենք մեր հարաբերությունները փոխադարձ վստահության, հարգանքի վրա հիմնված փոխադարձ շահերի համադրմամբ ձևավորել տարբեր ուժային կենտրոնների հետ։ Ռուսաստանը դրանց վրա ի վիճակի չէ ազդել, ի վիճակի չէ դա կանխել, կանխարգելել, որովհետև դրանք ոչ միայն բխում են մեր շահերից, այլ նաև տնային աշխատանքը մի 2-3 տարվա հնարավորինս սիստեմիկ մենք կարողացել ենք անել։ Այլ բան է, թե երբ սկսի հայ-ռուսական հարաբերությունների դե յուրե վերանայում, որին ես միանշանակ կողմ եմ, այլ բան է, թե այս ժամանակ մենք ինչպիսի մեկնարկային կետից ենք սկսելու։ Հենց մենք ինքներս, հա։ Ես ամբողջությամբ կընդունեի Տիկին Մարգարյան։ Ամենայն անկեղծությամբ ես գուցե ձեզ հետ համաձայնվեի, եթե չլիներ պատմական փորձը Ռուսաստանի Դաշնության հետ հարաբերությունների, եթե չլիներ շարունակական տարածքային ամբողջականության եւ կոնկրետ սահմաններով Հայաստանի Հանրապետության չճանաչումը, եթե Մարիա Զախարովաների շուրթերով շաբաթական 4 անգամյա ռեժիմով Զանգեզուրի միջանցքի եզրույթ եւ նոյեմբերի 9-րդ կետի մասին քննարկում չլիներ, ես ամբողջությամբ կընդունեի, բայց մենք մեր թշնամու հետ, ներողություն, մենք մեր թշնամու հետ, իսկ ես Ռուսաստանի Դաշնությանը այս դասավորվածության պայմաններում այո թշնամական պետություն եմ դիտարկում։ Եթե դուք Ռուսաստանի Դաշնությանը համարում եք թշնամի, ուրեմն դուք պետք է շահագրգռված լինեք, որպեսզի մենք հենց թշնամու հետ ավելի նուրբ, ավելի ինտենսիվ սկսենք աշխատել, որպեսզի կանխարգելենք ռիսկերը։ Մենք չենք կարող ավելի նուրբ, ավելի ինտենսիվ, տնտեսությունը էլ ավելի խորանա, Հայաստանի Հանրապետության ներսում ավելի նուրբ եւ ավելի ինտենսիվ, ոչ բիրտ միջոցներով, նրբորեն եկեք պահանջենք Հայաստանի Հանրապետության իշխանություններին, որ գույք պարտքին անդրադառնա, դե պահանջենք, եկեք պահանջենք Տիկին Մարգարյան, եկեք օրակարգ ձևավորենք այս հարցերի շուրջ օրակարգ ձևավորենք, հանրությանը հրավիրենք աջակցելու, գնանք այս ճանապարհով։ Մենք ախր երկակի ստանդարտներ ենք փորձում կիրառել արտաքին քաղաքականության մեջ, ամեն ինչ ճիշտ են անում Ռուսաստանի Դաշնության ուղղությամբ։ Ես ավելի բիրտ միջոցների եւ ավելի կոպիտ հարաբերությունների կողմնակից եմ Ռուսաստանի Դաշնությանը, որովհետեւ Ռուսաստանի Դաշնությունը ինչ որ առումով նաեւ վաստակել է եւ տարածաշրջանում մեր շահերը Ադրբեջանին ու Թուրքիային մատաղ արել, վաճառել է, այդպիսով Հայաստանի Հանրապետության իշխանությունները կաշխանդված չեն, ինչ համաձայն չեք իմ այդ մտքի հետ։ Պարոն Մկրտչյան, թերևս հարցը հնչեցնեմ։ Այդուհանդերձ մենք առաջիկայում սպասում ենք ռուսաստանցի պաշտոնյաների այց Հայաստան։ Սա վերանայման, վերագործարկման հնարավորություն է հայ-ռուսական հարաբերությունների ձեզնից այս։ Գիտեք, ես կարծում եմ, որ այնուամենայնիվ դրանք պլանային այցեր պետք է դիտարկել, որովհետև այցերն այո, բայց քննարկումները կարող են այցերն այո, բայց կարող ենք ասել նաև, որ այդ այցերի ինտենսիվությունը բավական նվազել էր
այսինքն սա էլ պետք է ընդգծենք, որը ուղիղ համեմատական էր հենց Հայաստան-Ռուսաստան միջպետական հարաբերություններում եղած ճգնաժամի հետ։ Հիմա ես այսպես եմ պատկերացնում, եթե արդեն այցերի վերսկսման ազդակներ ենք մենք նկատում, դա նշանակում է, որ այն խորքային ճգնաժամը, երբ մենք հրապարակային դաշտում մեկս մյուսիս անվանարկում էինք, հա, կարծում եմ, որ այս փուլը կարող ենք համարել քիչ թե շատ ավարտված եւ կարող ենք շարունակեմ եւ կարող ենք համարել, որ մեր հարաբերություններում սկսում է շատ ավելի բաց, ազնիվ, անկեղծ, առանց տողատակերի քննարկումների փուլ, ով ինչ պարտականություններ ուներ, պարտավորություններ ուներ, ինչու չկատարեց, ինչպես չկատարեց, հետևաբար, ինչպիսի եզրահանգումներ պետք է անել, հետևաբար դե յուրե, ինչպես պետք է վերանայել այդ հարաբերությունները, հետևաբար, արդյոք 2 ամսից ավել իրավապայմանագրային բազայում եղած փաստաթղթերը հայ-ռուսական միջպետական հարաբերությունների համապատասխանում են իրականությանը։ Պարոն Մկրտչյանը համաձայն չէ։ Չէ, ես իհարկե համաձայն չեմ, որովհետև գիտեք, Ռուսաստանի Դաշնության հետ խոսել նորից եմ կրկնում։ Ռուսաստանի Դաշնության ներկայացուցիչները ասում ենք, համարենք, որ այդ լարվածությունը ավարտվել է, համարենք, որ թոթափել ենք այդ չենք թոթափել։ Ինչու՞։ Որովհետև Ռուսաստանի Դաշնությունը ունենալով պայմանագրային պարտավորվածություն Հայաստանի Հանրապետության առաջ եւ ստանալով այդ հարյուրավոր միլիոնավոր դոլարները զենքի դիմաց, պարտավորվածությունը միջև այս պահը դեռ չի կատարել։ Վերանայենք թե ոչ։ Բայց Ռուսաստանի Դաշնությունը այս ընթացքում Ադրբեջանին նոր զենքի խմբական կավաճառել։ Տեսեք, դա իր եւ Ադրբեջանի հարաբերություններն են։ Մի ասեք, Տիկին Մարգարյան, որ դա թոթափվել է, դա չի թոթափվել։ Այդ լարվածությունը կա, այդ լարվածությունը գնալով խորանում եւ խորանալու է։ Հաշվի առնելով այն արգումենտները, որ դուք բերեցիք, սպառազինություն, ռազմական նշանակության արտադրանք, պայմանագրային պարտավորությունների չկատարում եւ այլն, հաշվի առնելով այս ամենը, խոսենք թե չխոսենք, դա եք ասում, իհարկե խոսենք, իհարկե խոսենք, բայց մի ասեք, որ այդ հարաբերություններում այլևս լարվածություն չկա, այդ լարվածությունը կա եւ խորանալու է Տիկին Մարգարյանը։ Ես նման արտահայտություն չարեցի, ես ասեցի, որ կարող ենք համարել, որ հրապարակավ մեկը մյուսին անվանարկելու, գիտեք ինչու եմ հենց հատկապես այս հանգամանքը ընդգծում, որովհետեւ միջպետական հարաբերություններում, երբ աշխատանքային կապուղիները այլևս չեն գործում, կողմերը հրապարակավ սկսում են իրար անվանարկել։ Եվ սա չափազանց վտանգավոր երևույթ է, որտեղ նշանակում է աշխատանքային հարթության վրա լեզու կողմերը իրար չեն գտնում եւ դա ամենևին որևէ մեկի շահերից չի բխում, մասնավորապես նորից Հայաստանի շահերից չի բխում։ Ես կողմ եմ, որպեսզի մենք կարողանանք իրար հետ խոսել, մենք կարողանանք իրար ճանաչել, ռուսները մեզ, մենք ռուսներին, որովհետև մենք իրար չենք ճանաչում, նորից այն տրամաբանությունը, որի վրա հենվել է 90-ականներից հետո հայ-ռուսական միջպետական հարաբերություն, այդ տրամաբանությունը գոյություն չի ունեցել, այդ տրամաբանության հիմքում եղել է հետևյալը, հայ-ռուսական միջպետական հարաբերություններում անվտանգային շահերը, հետաքրքրությունները իդենտիկ են։ Այս տրամաբանության վրա է հենվել։ Իսկ դա այդպես չի կարող լինել եւ այդպես չէ եւ ապացույցը 20 թվականի պատերազմն է։ Այն որ ամբողջությամբ ձեզ հետ համաձայն եմ, այդ տրամաբանությունը պետքա փոխել, ամբողջությամբ պետքա վերաիմաստավորել այդ հարաբերությունները եւ նախկինում ինչի են ռուսները մեզ այդպես ճանաչում, դա պարզ է, որովհետեւ գույք պարտքի դիմաց գործարք ստորագրող ենք ունեցել, մեղրին խուրդադարձնող ենք ունեցել, հոկտեմբերի 27 մարտի 1-ը վկա եւ այսպես շարունակ, նորմալ է որ ռուսները մեզ այդպես են ճանաչել։ Նաեւ, մեր մեղքը նրանում է կայանում, որ մենք առնվազն 20 տարի դա հանդուրժել ենք Տիկին Մարգարյան։ Մենք ոչ միայն դա հանդուրժել ենք, մենք չենք հանդուրժել, մենք ինքներս ենք հրապցրել։ Մեր քաղաքացիները Երևանի կենտրոնում գնդակահարվել են։ Մենք ինքներս ենք հրապցրել, մենք չենք հանդուրժել։ Մենք չենք հանդուրժել, սա սկզբունքային նշանակության հարց է։ Մենք չենք հանդուրժել, մենք ինքներս ենք դա ձգել, մենք ինքներս ենք դա բերել։ Մենք Հայաստանի Հանրապետությունը։ Դե Հայաստանի Հանրապետությունը մի
նույնականացրեք, Հայաստանի Հանրապետության իշխանությունը զավթածների հետ։ Այդ շատ տարբեր է։ Ձեր տեսակետը հասկանալի է, ձեր տեսակետը հասկանալի է։ Հիմա լուծումները ինչպիսին են։ Դուք կարծես թե փոխբացառման տարբերակի կողմնակից եք, դուք փոխլրացման պետք է խոսել, դուք ասում եք Ռուսաստանի հետ խոսելու բան կարծես թե չկա կամ այլ կերպ պետք է խոսել։ Լուծումները ձեր առաջարկած Ռուսաստանի Դաշնության հետ խոսելու բան, Ռուսաստանի Դաշնության հետ պետք է մեր իրավապայմանագրային բազան վերհանել, ինչպես Տիկին Մարգարյանն ասեց իրավացիորեն, որը գետնի վրա գործում է, դիտարկել դա գործում է թե չէ, արդյոք չի խանգարի մեր այլ գործընկերների հետ հարաբերություններում, որ դա գետնի վրա շարունակի գործել, այս տրամաբանության մեջ այո պետք է նստել խոսել այդ հարաբերությունները վերաիմաստավորել, որևէ մեկը չի բացառվում եւ Ռուսաստանի Դաշնությանը դե յուրե թշնամի առնվազն չի հռչակում, դե ֆակտո դա այդպես է, ընդհանուր նաեւ փաստերի հիման վրա պայմանագրային բազան Ադրբեջանի հետ դաշնակցային դրա վառ վկայությունն է, բայց քննարկելու տեղ կա։ Տարածաշրջանային կոնտեքստում տեսնում եք Ռուսաստանի մասնակցությունը։ Ռուսաստանը տարածաշրջանում անելիք չունի, Ռուսաստանը տարածաշրջանային ճարտարապետ տարիներ շարունակ եղել է, ինչու չունի, որովհետև Ռուսաստանի Դաշնությունը հետապնդում է հավերժ թշնամանքի սերմանումը տարածաշրջանում, որպեսզի իր այդ արյունոտ սապոկը տարածաշրջանում հավերժ տեղակայի եւ շարունակի տեղակայած պահել, դա նաև հայ-ադրբեջանական հարաբերություններին է վերաբերում։ Ռուսաստանի Դաշնությունը տարածաշրջանում հայ-ադրբեջանական բախման, լարվածության, խորացման ջատագով ու կողմնակից է։ Մի դեպքում պատմական մի շրջափուլում այս կողմի կողմից, պատմական մյուս շրջափուլի դեպքում մյուս կողմի կողմից։ Հիմա ունի այսպիսի արբիտրը տարածաշրջանում անելիք թե ոչ, կարծում եմ, որ ոչ։ Շնորհակալություն։ Ինչ վերաբերում է Ռուսաստանին արձագանքեմ եւ անցնեմ լուծումներին, հա, մենք ցանկանում ենք դա տեսնել որպես իրականություն, թե ոչ, այնուամենայնիվ Ռուսաստանը տարածաշրջանային անվտանգային ճարտարապետության ոչ միայն ձևավորողներից է, այլ նաև բնականաբար ակտորներից է։ Սա աներկելի փաստ է։ Մեկ, երկրորդ, ինչ վերաբերում է նրան, թե ինչպիսի լուծումներ կան։ Տեսեք, մի թեթև պատմական ակնարկ անեմ եւ անդրադառնամ այս հարցին։ Երբ մենք ՀԱՊԿ չկատարեց իր իրապայմանագրային պարտականությունները եւ նաեւ եկողմ հայ-ռուսական իրապայմանագրային բազան չարձագանքեց, թվում է թե մենք անելանելի իրավիճակում ենք, հա, որտեղ մենք որևէ անվտանգային բարձիկ չունենք, բայց մենք բավական արդյունավետ կարողացանք հիբրիդային մարտավարություն բանեցնել։ Այս պարագայում հիբրիդային մարտավարություն ասելով ես նկատի ունեմ, երբ տարբեր գործընթացներ միաժամանակյա տեղ են ունենում մի նպատակին ուղղված։ Այսինքն մենք սկսեցինք ուրեմն սառեցնել հարաբերությունները, որքան էլ որ իրավական առումով գոյություն չունի նման տերմին, այնուամենայնիվ սառեցրեցինք զուգահեռաբար ռազմական նշանակության արտադրանք չգնել եւ այլն, մի կողմ թողնենք, որ Ռուսաստանը ինքը չէր մատակարարում։ Այսինքն բոլոր գործընթացներին ՀԱՊԿ-ի շրջանակներում չմասնակցել, բայց զուգահեռաբար մենք ինչ արեցինք։ Եվրոպական միության քաղաքացիական առաքելություն, Եվրոպական միության հետ հարաբերությունների խորացում, եվրոպական տարատեսակ պետությունների հետ օրակարգերի ընդլայնում, Միացյալ Նահանգների հետ բանակցություններ երկարատև սկսեցին տեղի ունենալ, որպեսզի կարողանանք ռազմավարական գործընկերային հարաբերություններին միտված փաստաթուղթ ստորագրել։ Եվ ինչու եմ սա ընդգծում է, որպեսզի ներկայացնեմ, որ մեր պարագայում, երբ ես ասում եմ ճկունություն, երբ ես ասում եմ մանևրականության դաշտ, ես սա նկատի ունեմ, որ այդ դաշտում դու կարողանաս զուգահեռաբար գործել, որպեսզի եւ կանխարգել ես հնարավոր ռիսկերը, որոնք պետք է գան Ռուսաստանից եւ ոչ միայն Ռուսաստանից, եւ զուգահեռաբար գործընթացներ երկարաժամկետ հեռանկարին միտված լինել, ինչ անել հետևյալը։ Ինչ հիշի հեռուստադիտողը ձեր խոսքերից, գուցե հենց դա։ Ինչ հիշի։ Հայ-ռուսական հարաբերությունները միանշանակ ունեն վերանայման կարիք, ընդ որում դե յուրե վերանայման կարիք, հայ-ռուսական հարաբերություններում նախկին տրամաբանությունը, որի վրա հենվել են այդ հարաբերությունները, այլևս գոյություն չունեն եւ վերադարձ այդ տրամաբանությանը չի կարող լինել անկախ օրվա իշխանությունից եւ մենք պետք է Հայաստանի Հանրապետությանը դիտարկենք որպես
փոքր պետություն, որը հնարավորինս պետք է շահագրգռված լինի, մանևրականության դաշտ իր համար ապահովելու, որպեսզի տարատեսակ ռազմավարական նշանակության հարաբերություններ ձևավորելով տարատեսակ ուժային կենտրոնների հետ, ի վերջո կարողանանք հասնել նրան, որ մեր կախվածությունը Ռուսաստանից թուլանա եւ հետզհետե արդեն մինիմալի հասնի։ Ինչի հեռուստադիտողը ձեր խոսքերից։ Այն որ պետք է հարաբերությունները հայ-ռուսական վերաիմաստավորվեն, այս առումով ես Տիկին Մարգարյանի հետ ամբողջությամբ համաձայն եմ, դա փաստ է։ Այն որ Հայաստանի Հանրապետության վարչապետը անելիք չուներ մայիսի 9-ին, այնտեղ դա էլ է փաստ, դա հանրությունն է փաստում, դա որևէ մեկից դուր չի եկել, որ ինքը Լուկաշենկոյի կողքն է հայտնվել, որևէ մեկից դուր չի եկել, որ ադրբեջանական զորախմբին է ծափահարել, առավել եւս որևէ մեկից դուր չի եկել, որ ինքը Վլադիմիր Պուտինի կողքին հաղթանակի օրվով կանգնել է այն դեպքում, երբ որ զուգահեռ իրականությունը այլ բան է ասում, առնվազն Ուկրաինայում խաղաղ բնակչությունն է, ռմբակոծման տակ խաղաղ բնակչությունն է կոտորվում եւ նույն Ռուսաստանի Դաշնությունն ու Վլադիմիր Պուտինը ագրեսիա է ադրբեջանական մեթոդներով եւ նույնականությամբ ձեռնարկել նաեւ Ուկրաինայի նկատմամբ։ Այս համատեքստում վարչապետն անելիք չուներ։ Սա ինչ կտա Հայաստանի Հանրապետության ապագայում, դե դա էլ ժողովուրդ ջան կապրենք կտեսնենք, իզուր չի նաև ձեր տեսանյութում ես դա ֆիքսեցի, որ 2023 թվականին էր եղել վերջին այցը Ռուսաստանի Դաշնություն մայիսի 9-ի տոնակատարություններին մասնակցելու, հիշեցնեմ 23 թվականին մայիսի 9-ի այդ տոնակատարություններին մասնակցելուց հետո Լեռնային Ղարաբաղը հայաթափվեց, Լեռնային Ղարաբաղում ռուս խաղաղապահներ ադրբեջանցիների հետ միասին էթնիկ զտումներ իրականացրեցին ու այդ իրականությանը բախվեցինք։ Տա Աստված այդ պատմությունը չկրկնվի եւ ռուս-ադրբեջանական մայիսի նոյեմբերի 9-յան 9-րդ կետի այդ Զանգեզուրի Միջանցքի կիրառումը մեր տարածաշրջանում հույս ունենանք, որ 2025 թվականին առնվազն գործողություններ չեն իրականացնի, որպեսզի իրականություն դառնա։ Շնորհակալություն պարոն Մկրտչյան, շնորհակալություն Տիկին Մարգարյան։ Ես հիշեցնեմ իմ զրուցակիցներն էին կանայք եւ գլոբալ անվտանգային ճարտարապետությունը մտակենտրոնի ղեկավար Արմինե Մարգարյանը եւ քաղաքագետ հանրային գործիչ Հարություն Մկրտչյանը։